Իրավիճակը ժողովրդագրական առումով մնում է գործնականում անփոփոխ, այսինքն այն ինչ որ ենթադրվում էր, կանխատեսվում էր, պետքա տեղի ունենա, սա ուն կերպով տեղի է ունենում, դա ուրեմն ծնելիության նվազման շարունակումն է։ Հա, այդ հարցը որ տվեցիք, դպրոցահասակ երեխաների նվազումը, բնականաբար տենց է պետքա լիներ, եթե հաշվի առնենք, որ 90-ական թվերի ընթացքում և շարունակաբար նաև վերջի շրջանում անընդհատ նվազում է ծնելիությունը, ծնելիության նվազումը բերում է ուրեմն մանկահասակ երեխաների թվականակի նվազման, բնականաբար դա նվազում են թե դպրոցահասակ երեխաները, նվազվելու են և շարունակելու են նվազել ուրեմն բարձրագույն ուսումնական հաստատությունների կոնտինգենտները, դա բնական երևույթ է, դրան զուգահեռ շարունակում է խորանալ ծերացման երևույթը իրենից բխող ուրեմն սոցիալ-տնտեսական հետևանքներով։ Իրավիճակ ընդհանուր առմամբ սա է, մահացությունը թեթևակի աճում է, աճման միտում ունի և շարունակելու է աճել, դա պայմանավորված է հիմնականում բնակչության սեռատարիքային կազմի փոփոխություններով, այսինքն ծերացման երևույթի ուղղակի հետևանքներից մեկն է։ Թվերով, բարեկամներ, ես ձեզ խորհուրդ կտամ թվերով, ուրեմն մտնեք ազգային վիճակագրական ծառայության սայթը, ես հիմա կարող ասեմ թվեր, որոնք իրականությունից այս կամ այն չափով շեղված լինեն, որը բնականաբար չէի ուզենա, և ազգային վիճակագրական ծառայությունը պարբերաբար ուրեմն իր հրապարակումներն անում է, իր թվերը բերում է։ Միտումները ծնելիությունը շարունակելու է նվազել արդեն վերջի 2-3 տարիների ընթացքում, ուրեմն տեղի ունեցա մի կարճ պահ, երբ որ ծնելիությունը աճեց։ Մոտավորապես մենք նվազագույն կետը ունեցել ենք 2002 թվականին, երբ որ ծնվել էին ընդամենը 32,000 երեխաներ, դրանից հետո որոշ աճ ունենալով հասավ մինչև 45,000-ի, սրանից մի 3 տարի առաջ, և նորից սկսեց նվազել։ Ուրեմն, երբ որ աճում էր, բարեհոգի տրամադրություններ էին առաջացել, որ այդ աճը շարունակվելու է, որ նվազումը ավարտվեց, սկսվել է աճման միտումը, բայց չէին ուզում հասկանալ, ոչ մասնագետ լինելով, որ դա ժողովրդագրական ալիքի հետևանք էր, ծնող տարիք էին մտել 80-ական թվերի ծնված մեծաքանակ սերունդները, իրանք շատ էին, շատ երեխաներ էին ծնում, իսկ հիմա արդեն ծնող տարիք է մտնում այն սերունդը, որը ծնվել է 90-ական թվերին, և իրանք փոքրաքանակ են, զգալիորեն իրանց կողմից ծնված երեխաների թիվն էլ շարունակաբար ավելի փոքր են լինելու այդ թվերը։ Գալու է այն պահը մոտակա ժամանակներում, երբ որ մեր մոտ հավասարվեն ծնունդների և մահերի թվերը։ Այսօր առայժմ ծնունդների թիվը գերակշռում է մահերի թվին 12-13,000 մարդով, այսինքն ըստ էության բնական հավելաճ դեռևս տեղի ունի, բայց դա ժամանակավոր երևույթ է, ուրեմն մահացության շարունակական աճի և ծնելիության շարունակական նվազման պայմաններում, ուրեմն հեռու չէ այն պահը, երբ որ կհավասարվեն այս երկու թվերը, և դրանից հետո արդեն կսկսեն գերակշռել մահերի թիվը ծնունդների թվին, այսինքն մենք կունենանք արդեն բնական հավելաճի առումով ապաբնակեցում։ Ապաբնակեցում ասելով, կարող ենք միանգամից անցնել միգրացիային, որովհետև մենք ապաբնակեցում ունենք 90-ական թվերի սկզբներից ի վեր, դա միգրացիայի հետևանքով ապաբնակեցումն էր, միգրացիոն արտահոսքի ծավալների գերակշռումը ներոսկին բերում էր բնակչության թվականակի շարունակական նվազման։ Եթե խոսում ենք միգրացիոն իրավիճակի մասին, ստեղ արդեն կարող եմ որոշ թվեր բերել, որովհետև անցյալ տարի մենք ավարտեցինք մեր հերթական հետազոտությունը միգրացիայի և ստացանք որոշակի հավաստիության բավական բարձր մակարդակ ունեցող տվյալներ։ Ուրեմն ինչ է հիմ հանդիսանում այդ հետազոտությունը մեզ ասելու, առաջին, որ որակական առումով միգրացիոն իրավիճակում որևէ փոփոխություն տեղի չի ունենում, ունի մի քանի որակական հատկանիշեր այսօր մեր միգրացիոն իրավիճակը, որոնք անփոփոխ
շարունակաբար ուրեմն տեղի ունեն։ Դրանցից առաջինը ուրեմն անընդհատ բացասական մնացորդով ընդանալն է, այսինքն անընդհատ միգրացիայի հաշվին բնակչության թվականակի նվազում ունենալն է։ Երկրորդ կարևոր հանգամանքը այն է, որ միգրացիոն երևույթը սորվա Հայաստանի է, նու խոսքը գնում է արտաքին միգրացիայի մասին, ես չեմ խոսելու ներքին միգրացիայի մասին։ Ուրեմն մեր արտաքին միգրացիոն հոսքերը երկու տիպի են որակական առումով։ Մեկը դա մշտական, ուրեմն արտահոսքի արտահոսքն է, այսինքն մշտապես մեկնողների, մշտապես ժամանողների թվերի բացասական տարբերությունն է։ Երկրորդը դա աշխատանքային միգրացիոն, ուրեմն հոսքերն են։ Հաջորդ որակական հատկանիշը այն է, որ այս աշխատանքային միգրացիոն հոսքերը իրենց հերթին երկու մասից են բաղկացած։ Դա մի մասը ուրեմն կարճաժամկետ կամ սեզոնային աշխատանքային միգրացիոն հոսքերն են, որոնց հետևանքով մենք գրեթե չենք ունենում բացասական կամ դրական մնացորդ, եթե անգամ լինում է բավական սահմանափակ։ Եվ երկրորդը դա տևական աշխատանքային միգրացիոն հոսքերն են, որոնց դեպքում ուրեմն աշխատանքային միգրանտները բացակայում են 1 և ավելի տարի, և այդտեն սրանց հաշվին մենք շարունակաբար ունենում ենք բացասական մնացորդ, այսինքն ամեն տարի որոշակի թվով տևական աշխատանքային միգրանտներ կուտակվում են արտերկրում։ Նու սրանց որպես մշտական էմիգրանտներ չենք կարող հաշվարկել, որովհետև նրանց վերադարձը գոնե չի բացառվում, նու ասեմ առնվազը չի բացառվում, այլ բանը, որ դա պայմանավորված է որոշակի հանգամանքների, զարգացումների հետ, այդ թվում այդ արտա գտնվելու երկրներում իրավիճակի փոփոխությունների հետ, և դրանով պայմանավորված այդ հոսքը կարող է նու կամ դրա որոշակի մասը վերադառնալ, կարող է շարունակել մնալ, կարող է հաստատվել մշտական բնակության։